Բարև ձեզ։ Մեկ շաբաթից ավել է, ինչ երկիրը ապրում է Հունան Պողոսյանի նշանակման դարտով։ Նշանակովի պաշտոն, որ կարելի է ցանկացած պահի չեղարկել։ Եթե նախարարին հեռացնում են հարավակի ժամանակ, ապա Հունան Պողոսյանին կարելի է հեռացնել ավտոմեքենայում կամ ասենք վերելակում։ Սակայն այս նշանակումը բացեց շատ փակագծեր և պատասխանեց շատ հարցերի։ Բուրըն արձագանքներ առաջացրած նշանակումը հարստացավ նաև այն հանգամանքով, որ ժամանակագրական առումով համընկավ թիմ ընտրությունների հետ և հատկապես Սյունիքի մարզկենտրոնում տեղի ունեցած ընտրությունների հետ։ Նախ շատ մեծ կասկածանքի տակ դրվեց ամիսներ շարունակ Նիկոլ Փաշինյանի հավաստիացումը, թե ինչ կատարվում է ժողովրդի անունից և պահանջով։ Անգամ թիմի անմնացորդ նվիրյալները չէին հանդգնում պաշտպանել Փաշինյանի որոշումը։ Եվ միայն մի քանի կամիկաձեներ էին, որ անհաջող փորձեր էին անում։ Ակնհայտ էր, հեղափոխությանը մասնակից և ջատագով ուժերը չէին ընդունում վարչապետի հիմնավորումները, թե ինչու պետք է Պողոսյանը նշանակվի Սյունիքի մարզպետ։ Եվ ահա այս ֆոնին էլ ավելի ակտիվացան այն ուժերը, որոնք պնդում էին Հայաստանին սպառնում է նոր ռեժիմ, որը նախկինի պես հաշվի չի առնելու հասարակական կարծիքը։ Այդ քննադատություններն էլ ավելի էին կարծրանում հաշվի առնելով առաջիկա ընտրությունների ենթատեքստը։ Այս թեմայով արտահայտվում են բոլոր նրանք, ովքեր չեն ալարում։ Ռոբերտ Քոչարյանից սկսած, մտահոգ լրագրողներով շարունակած և ավարտած իրենց քաղաքագետ հրճակածներով։ Լեյտմոտիվը նույնն է. Փաշինյանն օգտվելու է ժողովրդի էյֆորիկ վիճակից և ունենալու ենք գրեթե միակուսակցական խորհրդարան։ Իսկ այն 30%-ը, որ սահմանադրությամբ վերապահված է ընդդիմությանը, լինելու է Փաշինյանի քիմքին համապատասխան ընդդիմություն։ Եվ ահա անցած կիրակի այս պնդումներին և Պողոսյանի նշանակելու ֆոնին տեղի ունեցան Կապանի քաղաքապետի ընտրությունները։ Արդյունքում քաղաքապետ ընտրվեց անկուսակցական Փարսյանը, պարտության մատնելով քաղաքացիական պայմանագրի թեկնածուին։ Եվ ինչ պարզվեց։ Պարզվեց, որ ժողովուրդն ընդհանրապես էյֆորիկ վիճակում չէ։ Պարզվեց, որ ժողովուրդը կարող է իր քվեով պատասխանել իրեն համար անընդունելի նշանակմանը։ Պարզվեց, Նիկոլ Փաշինյանի անձնական երաշխավորությունն առ ոչինչ է, եթե ոչ իշխանական թեկնածուն կազմակերպված է և վայելում է ժողովրդի համակրանքը։ Բայց պարզվեց նաև կարևոր ևս մեկ հանգամանք. Նիկոլ Փաշինյանը ցանկություն չունի կառուցելու միակուսակցական համակարգ։ Չունի ցանկություն ամեն գնով, ամեն տեղ հասնելու հաղթանակի։ Պարզվեց նաև, որ հանրության քաղաքական գիտակցությունն այնքան բարձր է, որ եթե անգամ իշխանությունը փորձի գնալ այդ ճանապարով, ապա այն շատ արագ կմերժվի։ Բայց դա չի խանգարում, որոշ գործիչների անընդհատ երգեն նույն երգը։ Կարող եմ ասել, մենք գնանք միապետություն դեպի։ Ինչու՞։ Դա միակուսակցական սկզբունքն է, և ցանկացած միակուսակցություն որպես կանոն տանում է ուշ, տանում է դեպի Պոլ Պոտ Յենգսարի, տանում է դեպի, ասենք, Կիմ Իր Սեն, այդ տեղերն է տանում։ Հիմա պետք է այս Նիկոլ Ենքան մեջ ներքին ուժ ունենա, եթե իհարկե այդ սաղիրը հայտարությունները մի կոմ դնենք, ոչ մարդկային հայտարությունները, որ իշխանությունը վերցնելուց հետո չի փորձի դրանք իրականացնել, չնայած ներողություն չի խնդրի, ասենք, ընտանիքներով, բանով, այդ օլիգարխների։ ԱԱՀ-ը պետի նախկին տեղակալն իհարկե ունի վառ ֆանտազիա։ Ասում են, ժամանակին իր պաշտոնավարման ընթացքում նաև մշտապես օգտվել է տեղական նշանակության վանգաների ծառայություններից, քրեական գործեր բացահայտելու համար։ Միգուցե բախտագուշակներն են Եղիազարյանին համոզել, որ Կիմ Իր Սենի Կորեայում հնարավոր էր, ասենք, կեսոնի կամ նասոնի քաղաքապետ ընտրվի ընդդիմադիր թեկնածուն։ Տեսնես բախտագուշակները ինչպես են համոզել Եղիազարյանին, որ Հյուսիսային Կորեայում կա ընդդիմադիր, որ թեկնածու առաջադրի, իսկ այնուհետև հաղթի։ Տեսնես Եղիազարյանը գիտակցում է, որ այսօրինակ հայտարարություններով ինքը ոչնչով չի տարբերվում Բլոկ Նյուզի Կոստյայից և Ադեկվատի Նարեկից։ Առաջինը Փաշինյանին անվանում է դուչե, իսկ երկրորդը հայտարարում է, թե Հայաստանում ֆաշիզմ է, թեպետ ինչ որ առումով Եղիազարյանը շահեկանորեն տարբերվում է վերոհիշյալ երկուսից։ Չի գնում Մարալիկցիներին հյուր, այլ գրեթե ամեն օր հյուր է գնում տիկին Անժելային։
Միակուսակցական բոթի մասին ավետող քաղաքագետը բացարձակապես հաշվի չի նստում փաստերի հետ։ Միակուսակցական համակարգ կառուցելու նկարտումներ ունեցողը չի հրաժարվում սեփական կուսակցին աջակցելուց, ինչպես դա եղավ Հրազդանում։ Ամբողջ օրը հայելու առաջ անցկացնելով թերևս պարոն Եղիազարյանը չի հասցրել իմանալ, որ իշխանությունը ցանկանում է ամրագրել ԱԺ մուտքի ցենզի նվազում 5-ից 4%։ Չի հասցրել տեղեկանալ, որ ցանկանում են ամրագրել ԱԺ-ում պարտադիր պետք է լինի 4 ուժ, ներկայիս 3-ի փոխարեն։ Դիտենք եւս մեկ հատված հարցազրույցից եւ մեզ համար բացահայտենք, որ պարոն Եղիազարյանը տիրապետում է ոչ միայն Ասիայի, այլ նաև Եվրոպայի պատմությանը։ Իսկ մեզ հետ զուգահեռներ անցկացնելու տաղանդը պարզապես ֆանտաստիկ է։ Մենք շատ մեծ հավանականությամբ կստանանք նոր բռնապետ, եթե ինձ կարծեմ։ Հավանականությունը մեծ է։ Ինչու եք այդպես։ Կլինի միակուսակցական երկիր, դե ֆակտո դե յուրը կլինեն տարբեր տեսակի։ Հավանաբար Նիկոլ Փաշինյանն է լինելու։ Բայց ո՞վ է լինելու։ Ո՞վ է։ Բայց մեկին չենք բերելու կողքից, ասենք սա բռնապետը։ Ես հələ չեմ մանում մի բռնապետի, որը չի եկել ժողովրդի սիրո վրա։ Ես տենց բռնապետ չեմ անում։ Բերլինում կանայք, հիմնականում կանայք, կածվածար են լինում, երբ որ տեսնում են Ադոլֆ Գիտլերին։ Իսկ Կիմ Իր Սենը, որ դուրս էր գալիս, կամ գոռում էին, բացականչում էին, որ սիրտները կանգնի, կամ էլ իրոք մահանում էին։ Ցանկացած երկրում, ցանկացած բռնապետ, աճած կամ չաճած, աճացնում է ժողովրդը որպես կանոն, ան սեր, հարգանք, եւ այլն։ Ինչանից լավ ընդդիմություն կա։ Եթե մոտ ապագայում Հայաստանին սպառնա միակուսակցական համակարգ, ապա մեղավորը միմիայն ներկա ընդդիմության որակը կլինի։ Մեղավորը կլինեն իրենք, որ բովանդակային քննադատության փոխարեն զբաղված են Քոչարյանի եւ Սարգսյանի օրակարգերի տենդերները շահելու մոլուցքով։ Եղիազարյանի պես գործիչներին հրապարակային մտավարժանքներն իսկապես նպաստում են իշխանության վարկանիշի բարձրացմանը։ Հարցազրույցի ժամանակ Եղիազարյանի բազում մանիպուլյացիաներից առանձնացնենք եւս մեկը։ Պարտադիր 30% ընդդիմության մասին խոսելիս քաղաքագետն ասում է, որ նրանք կլինեն գրպանային։ Ընտրությունները ցույց կտան, թե ովքեր մուտք կգործեն խորհրդարան իբրև ընդդիմադիրներ, բայց հիմնական հավակնորդներին, Սասնա Ծռերին, ՀԱԿ-ին, ԲՀԿ-ին, ՀՀԿ-ին, Ժառանգությանը, Հոյիդային, Երկիր Ծիրանիին անվանել գրպանային ընդդիմություն, մեղմ ասած, կեղծիք է։ Դիմեցինք մեր համակարգացիներին բարձելու։ Իրենք տեսնում են վտանգ, որ երկիրը գնում է դեպի ավտորիտար համակարգի ձևավորման եւ միակուսակցական համակարգի հաստատման ճանապարով։ Չեմ կարծում։ Միակուսակցություն չի կարա գնա։ Չէ։ Կգնա միայն բազմակուսակցական համակարգի կգնա ու ինձ թվում է առաջընթացի է գնում։ Տեսնում եք վտանգ, որ երկիրը գնում է դեպի միակուսակցական համակարգի հաստատման։ Ոչ։ Չեմ տեսնում։ Դեպի լավն է գնում այդքան կարան ասում։ Միակուսակցություն չլինի, ասում են Նիկոլ Փաշինյանի կուսակցությունը միայն կլինի ազգային ժողովում։ Ճիշտն էլ դա կլինի։ Դժվար թե այտենց բան լինի։ Ինչով է պայմանավորված։ Դե Փաշինյանը ասում է, որ ինքը իր խոսքերն է, ինքը չի գնալու դեպի այդ միակուսակցական այդ ռեժիմը, իր խոսքերն է։ Չգիտեմ, հավատանք թե չէ, ժամանակը ցույց կտա։ Դուք ինչ կավելացնեք։ Օպտիմիզմը ճուզում եմ չկորցնեմ։ Պոզիտիվ լինենք։ Այսինքն խորհրդարանում բացի Փաշինյանի գուզակցությունից այլ քաղաքական գոնե մի 4 ուժ ուզում եմ ասել։ Բարգավաճը, դաշնակները դրանք էլի։ Ոչ։ Չի, ինձ թվում է շատ ճիշտ է խոսում։ Ուղղակի ընդդիմանում են նրանք, ովքեր այդ կարմուշկայից հավի նման կուտ էին ուտում եւ չէին նկատում ինչքան բացական մարդիկ է։ Մեկը Շարմազանովը, մի անգամ լսել եք, որ նա այդ ելույթների ժամանակ ինչ որ ոպոզիցիայի դեմ համաձայնվի մի տեսակետից։ Ոչ, նա միշտ հարթուկում է, իր համար շատ հարմար է։ Նստելա կուտ է ուտում։ Չի, չի լինի։ Հիմնական խոսակցությունները կմնան։ Ոչ։ Երկիրը գնում է ճիշտ ճանապարհով։ Այս միակուսակցություն չի լինի։ Որտե՞ղ կլինի, չի կարա լինի։ ԿՊ-ն եթե ասի ու մեծ ամասնություն լինի։ Թող լինի, ՀԿ-ներ մեծ ամասնություն ի՞նչ էր։ Էլի չկար ոպոզիցիա, կար, էլի կլինի։ Չի կարա լինի տենց։ Բայց գնում է։ Ես համոզված չեմ, որ բազմակուսակցական էր։
ու խուժաներով լցված էր, ավելի լավ չի միակուսակցականը լինի, նորմալը լինի, քանզի այդ հազարատ կուսակցուներ հավաքվում ու ավել մեկ իրա թալանդեր անում, ժողովրդի բան ինչ տարբերություն, ավելի լավ միակուսակցականը լինի էլի, ոչ, բացարձակ, ընդհակառակը, Նիկոլ Փաշինյանի մասին խոսում եմ, այո, ինքը հնարավորությունը տալիս բոլոր կուսակցություններին, որ մասնակցեն ընտրություններին, արդար եւ առանց ընդրակաշարտների։ Չէ, ոչ մի վտանգի չեմ տեսնում։ Բայց ինչ էի կհամագործակցին մյուս կուսակցություններ, այդպես չի լինի, որ մի կուսակցություն լինի Հայաստանում, այդպես չի լինի երբեք, չի եղել եւ չի լինի։ Ամփոփենք, Հայաստանի շատ քաղաքական գործիչներ ի վերջո պետք է ստարտեն, որ պատմությունը նույնպես գիտություն է։ Եվ առանց հասկանալու անհաջող զուգահեռներ անցկացնելը վտանգավոր է առաջին հերթին հենց նման փորձ կատարողների համար։ Միգուցե այն հոսանքի պես վայրկյանապես չի խփում, բայց հաստատապես խփում է և միգուցե ավելի ցավոտ։ Հայաստանին չի սպառնում միակուսակցական համակարգ, քանի որ նման մտադրություն չունի իշխող ուժը, քանի որ արտաքին իրավիճակը այդպիսին չէ, քանի որ քաղաքացիական հասարակությունը չափազանց ուժեղ է Հայաստանում, քանի որ ժողովրդի քաղաքական գիտակցությունը չափազանց բարձր է։ Հակառակի մասին պնդումներ կատարողները դիմում են սովորական կեղծիքի։ Հաջողություն։